Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տեսակապի միջոցով զրուցելու եմ Վիրահայ հասարակական գործիչ Գեորգի Թումասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թումասյան։ Բարև ձեզ։ Պարոն Թումասյան, հարցազրույցը սկսենք նրանից, որ ուժեղ Հայաստան կուսակցությունը հայտարարեց, որ իրենց վարչապետի տեխնացուն Սամվել Կարապետյանն է։ Առաջին տրամաբանական հարցը, որ առաջանում է, ինչպես։ Առաջերտին ես պետք է ասեմ, որ ուժեղ Հայաստան կուսակցությունը չի կարող իրականում ուժեղ Հայաստան համարվի, որովհետև իրանց գաղափարը հակասում է հայկական պետության հիմքին, օրենսդրության եւ սահմանադրությանը, եւ առանց սահմանադրություն Հայաստանը չի կարող լինել ուժեղ, եւ հենց այդ օրինակ դրան եւ ապացույց է դրա նաեւ այն, որ իրանք առաջադրում են Սամվել Կարապետյանին, որը ըստ սահմանադրության եւ օրենսդրության չի կարող լինել վարչապետ, չի կարող լինել տեխնացու, խախտում են սրանով Հայաստանի սահմանադրությունը, բայց ես չեմ զարմանում, որովհետև մենք վերջի ժամանակահատվածում տեսնում ենք իրանց կողմից կոպիտ խախտում Հայաստանում ժողովրդավարության, սահմանադրության եւ օրենսդրության, երբ խոսք է գնում նրա մասին, որ վարչապետը փաստացի 1 դրամ է ստանալու, այսինքն աշխատավարձ ժողովրդից չի ստանալու, ապա ով է իրեն ապահովելու եւ իր սեփական գումարների դեպքում նաև հաշվետու չի կարող վարչապետը լինել ժողովրդի առջև, ինչպես նաև իր սեփական գումարները դա Ռուսաստանում վաստակած, իրան հնարավորություն տրված, ուրեմն այդ գումարներն են, այսինքն ինքը պատասխանատու է Ռուսաստանի առջև եւ զուգահեռ դրա երբ խոսք է գնում նաև նրա մասին, որ ուրեմն նախարարներին փաստացի ոչ թե բյուջեից, այլ հենց Սամվել Կարապետյանն է գումարներ վճարելու, ապա նաև սահմանադրական կարգի խախտման մասին է խոսքը գնում եւ դրանով փաստացի այսպիսի օլիգարխիկ համակարգ ձևավորելու վարչապետը ճիշտ գնահատական տվեց, երբ ասաց, որ թույլ չեն տալու օլիգարխները, որ զավթեն պետությունը, իմ համար լինելով Վրաստանից սա շատ կարեւոր խոսքեր էր, որովհետև այսօր Վրաստանի հանրությունը համարում է, որ Վրաստանը զավթված է օլիգարխի կողմից եւ օլիգարխ իշխանությունում գտնվելը թե ինչքան վտանգավոր է, ինչքան հակասահմանադրական է, մենք դա Վրաստանում շատ լավ գիտենք եւ անկեղծ ասած Վրաստանի տարբեր գործիչները հասարակական, քաղաքական եւ այլն ինձ բազում անգամ խնդրում են հայ հանրությանը փոխանցեմ, որ չխափնվեն այն օրակարգով, որով ցավոք վրա ժողովուրդը իր ժամանակ խափնվեց եւ օլիգարխին չթողնեն իշխանությունում, որ հայտնվի։ Ինչ կարող է տեղի ունենալ, պարոն Թումասյան, եկեք այդպես պատկերացնենք հիպոթետիկ, որ Սամվել Կարապետյանը ենթադրենք դառնում է Հայաստանի Հանրապետության վարչապետ, այսօր արհեստական բանականության միջոցով գեներացված տեսանյութում բազմաթիվ խոստումներ էին այն մասին, թե բոլորը ինչքան լավ են ապրելու, ապահով են ապրելու, հարուստ են ապրելու, խոսք է գնում նաեւ բոլոր տարածքները վերադարձնելու մասին, թե բոլոր տարածքները ինչ նկատի ունեն, այդպես էլ Նարեկ Կարապետյանը չմեկնաբանեց, բայց այնուամենայնիվ ինչ կարող է լինել, եթե հիպոթետիկ պատկերացնենք, որ Սամվել Կարապետյանը դա ընտրվում է եւ դառնում է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ես ամբողջ պատասխանատվությամբ ասում եմ, որ տեղի կունենա Իվանիշվիլի 2 ծրագիրը։ Եվ դա նշանակում է, որ վարչապետը ասեց իր հարցազրույցում հանրային հեռուստաընկերությունում եւ ես շատ ուրախ եմ, որ վարչապետը դա հանրայինել է արդեն արձանագրում, որ կա վտանգ պետության զավթման։ Պետության զավթումը նշանակում է, որ նրա փոխարեն, որ պետությունում գործեն ընտրությունները, քաղաքական ուժերը, գնահատականները, իսկ պատասխանատուն մենք գիտենք այսօր իր ամեն խնդիրով, որ պետությունում է, որ խնդիր չկա, բայց մենք գիտենք, որ վարչապետն է պատասխանատու պետությունում տեղի ունեցողի համար, ապա զավթած պետությունը դա Վրաստանի օրինակն է, որտեղ որ վարչապետներին նշանակող անձնավորություն կա, որը որևէ պատասխանատվություն սահմանադրությունով չունի, որը միջազգային հարաբերություններում չի մասնակցում, վերջերս երբ Միացյալ Նահանգներից պատվիրակություններ եկել եւ ուզում էր Իվանիշվիլուն հանդիպել, Իվանիշվիլին մերժեց, որովհետեւ ասաց, որ իր սեփական գումարներից պատժամիջոցները պետք է հանեն, որ ինքը հանդիպի Միացյալ Նահանգների բարձր պաշտոնյային եւ այսօր ամերիկացիք, եվրոպացիք նույնիսկ չգիտեն ում հետ հանդիպեն քննարկեն, Իվանիշվիլին դից չի ընդունում, իսկ իշխանությունում համարվող վարչապետը գիտեն, որ որոշումներ չի կայացնում։ Այսինքն այս դեպքում ուղղակի կարա տեղի ունենա 1 ընտրությունների չեղարկում, ժողովրդավարական համակարգի պատասխանատվության չեղարկում, վարչապետը որևէ կարիք չի ունենա, որ հանրությունից աջակցություն ունենա եւ աշխատավարձ ստանա ի վերջո հանրությունից այն պատկերացումով, որ ինքը պատասխանատու է այդ մարդկանց, այսինքն մենք իրան վարձում ենք, որ ինքը աշխատի ինչպես վարչապետ, այլ ոչ թե ինքը այսպես վարչապետ է, որովհետև մեր վերահսկողն է կամ ուրեմն պետության
այսպես ասեմ, կառավարողն է միայն, այլ ոչ թե առանց մանդատի, վտանգը նրանում է, որ 2012 թվականին արհեստական բանականություն չկար եւ Իվանիշվիլին այստեղ գտել է իր այսպես դրածոներին, տիկնիկներին Վրաստանում այդպես են կոչում, որոնք զբաղեցնում են վարչապետի պաշտոնը եւ կատարում են իր հրամանները։ Հայաստանի դեպքում արհեստական բանականություն արդեն կա, նկատի ունեմ թիվը 2026 թիվն է, ինչը շատ վտանգավոր է։ Դա կարա բերի նրան, որ Սամվել Կարապետյանը կարա դառնա առաջի փաստացի ղեկավարը, որը ինքը ստվերում կլինի եւ արհեստական բանականության միջոցով սա էլ առաջի օրինակը դրա կձևավորի այնպիսի համակարգ, որ մենք իրա փոխարեն արհեստական բանականությանը կդիտենք։ Իսկ ինքը իհարկե չի կարող պետություն կառավարել եւ ես համոզեցնում եմ ձեզ հանձնելու է հայկական պետության կառավարումը KGB-ին, Մոսկվային, ուղիղ, դա պարզ է եւ նույնն է համարվում, որ արվել է Վրաստանում, ավելին ասեմ, բացահայտ Նարեկ Կարապետյանը ասում է, որ TRIP ծրագրում ներգրավելու են Ռուսաստանին եւ Չինաստանին, այսինքն որ TRIP ծրագիրը ի սկզբանե քանդելու են, որովհետեւ դա չի կարող ներառել ոչ Ռուսաստանին, ոչ Չինաստանին եւ ակնհայտ է, որ իրանք նույն Իվանիշվիլու քաղաքականությունով հիշեցնեմ հանրությունին, որ իրանք վարձել են նույն քաղաքական PR-ով զբաղվող անձնավորությանը, քաղաքական տեխնոլոգին, Մոշե Կլյուֆթավտին եւ հենց Իվանիշվիլին էլ էր իրան վարձել եւ փաստացի Իվանիշվիլու պես ժողովրդին առաջարկում են անսահման հարստություն եւ ամենալավն ու բարին, այսինքն ստեղծում են ինչու է վրաստական երազանքը, Իվանիշվիլու կուսակցությունը կոչվում վրացական երազանք։ Իվանիշվիլին փորձում էր բացատրել, որ մենք երազանքները մարդկանց իրականություն կդարձնեն եւ ասեմ ձեզ, որ Վրաստանում այսօր Բելարուսի, Ռուսաստանի եւ Հյուսիսային Կորեայի իրավիճակ է։ Մարդկանց տուգանում են ոչ միայն Facebook-ում գրառումների համար, ոչ միայն ինձ էլ այդ թվում, ոչ միայն փողոցում կանգնելու համար, այլ մայթում հիմա խորհրդարանի մոտ կանգնելու համար չինական արհեստական բանականության կամերաներով մեզ ֆիքսում են եւ տուգանում են, իսկ դատարանը ուղղակի դարել է ուրեմն իշխանությունների այսպես հրամանները կատարող, այսինքն Վրաստանում ձևավորվել է խիստ բռնապետություն, շատ վտանգավոր եւ այսօր Վրաստանը դարել է հակաարևմտյան պետություն։ Սամվել Կարապետյանը հայ ժողովրդին խոստանալով ամենայն լավն ու բարին, որովհետեւ բոլորը ուզում են ամենայն լավն ու բարին, փորձում է այն իրականությունը, որը արդեն կա, որովհետեւ շատ լավ եւ ճիշտ ուղով արդեն է Հայաստանը զարգանում, իդեմս ուրեմն TRIP ծրագրի, իդեմս արհեստական բանականության, իդեմն մեր պաշտպանության հնարավորությունների, մենք օրերս տեսանք նոր զինատեխնիկան, որը Հայաստանը գնել է եւ ակտիվորեն ներառել է արդեն, մենք տեսանք ամրոցները սահմաններում եւ այլն, մենք տեսանք նոր ԱԹՍ-ները Միացյալ Նահանգներից, 9 միլիարդ դոլարի ներդրումները, նոր ատոմական, այդ ամեն ինչը երազանք չէ, իրականություն է, բայց Սամվել Կարապետյանը եւ KGB-ն փորձում են դա փոխարինել երազանքով, նրա համար, որ փաստացի արդեն իշխանություն եւ դա անում է Ռուսաստանը բացահայտ։ Ռուսաստանը ունի մի քանի այստեղ գործիք՝ Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, Դաշնակցություն եւ ուրիշ կից ուժերը եւ Կտրիչ Ներսիսյան, այդ երեք ուղղությունը, մեկը կրոնի առումով է փորձում հարվածել իշխանություններին, մյուսը էթնիկ, ուրեմն ազգայնական օրակարգով Դաշնակցությունը եւ այլն եւ Ղարաբաղի մեր համար ցավալի թեման օգտագործել, երրորդը նաեւ փողի եւ մարդկանց տնտեսական բարեկեցության հարցն է փորձում կիրառել։ Պարոն Թոմասյան, շատ հետաքրքիր բան ասացիք, որ Սամվել Կարապետյանը խոստանում է բոլորին, այսպես ասած, լավն ու բարին կամ լավ ու բարի պայծառ ապագա, հարուստ ապագա, բայց հետաքրքիր է, թե ինչու են այդ լավ եւ բարի ավանդույթները նույն Կարապետյանը, Քոչարյանը բոլորը կապում Ռուսաստանի Դաշնության հետ, այն դեպքում, երբ օրինակ Քոչարյանի թոռները մենք գիտենք, Միացյալ Նահանգների քաղաքացի են, օրերս երբ Միացյալ Նահանգների փոխնախագահը J.D. Vance-ը այստեղ էր, խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները պահանջում էին, որպեսզի J.D. Vance-ը վերադարձնի Ադրբեջանից գերիներին ամենատարբեր նամակներով էին դիմել, որ Հայաստանում կան բռնաճնշումներ, խնդիրներ եւ ուզում էին որպեսզի դրանց լուծում տար J.D. Vance-ը, նաեւ միջազգային փաստաբան Ամստերդամին են այստեղ հրավիրել Կարապետյանների խումբը։ Հիմա ինչպես հասկանալ այս դիլեման, երբ իրենք հայ հասարակությանը խոստանում են լավ ու պայծառ ապագա Ռուսաստանի հետ, այն դեպքում, երբ իրենք այսպես իրենց հույսը հիմնական կապում են արևմուտքի հետ եւ կամ արևմտյան գործիչների եւ երկրների հետ։ Ես կիսում եմ ամբողջությամբ վարչապետի գնահատականը, ինքը ասաց, որ կան օլիգարխներ ու գրպանները թեթևացել են եւ հիմա իրանք հայկական պետության շնորհիվ ուզում են լցնել այդ գրպանները։
Իմ համար վառ օրինակը Իվանիշվիլին է եւս մեկ անգամ, որովհետեւ եթե նախկինում Իվանիշվիլու գումարները արևմուտքում եւ պատժամիջոցների պատճառով հիմա բազում միլիարդ է կորցրել, այսինքն վերահսկողություն չունի այդ գումարի վրա, Իվանիշվիլին զբաղված է Վրաստանի միջոցով այսօր գումարներ վաստակելով։ Ինչ է անում։ Վրաստանում ամենալավ հողերը $1 գնում է պետությունից, ոչ օրինական, վաճառում է հետո այդ հողերը ուրիշների վրա, այստեղ ոսկու եւ ուրիշ հանքերը նաեւ իրանց սեփականությունն է, հիդրոէլեկտրոկայաններ է սեփականություն դարձրել եւ այլն, շատ ուրիշ ոլորտներ։ Ասեմ ձեզ, որ Վրաստանի տրանզիտի գումարները նաեւ այդ որը Վրաստանի տարածքով անցնում է, շատ մասը Իվանիշվիլու հետ կապ ունի նաեւ, ինչպես նաեւ վրացական երկաթուղում եւ այլն։ Այսինքն սա է պետության զավթումը։ Եվ ինչ է ուզում անել Սամվել Կարապետյանը եւ իր ընտանիքը։ Հաշվի առնելով, որ վարչապետը ճիշտ է իրանց գումարները թեթևացել են պատժամիջոցների պատճառով Ռուսաստանի, ապա հաշվի առնելով դա, Սամվել Կարապետյանը Հայաստանի միջոցով կարողանալու է TRIP ծրագրից, որը ինքը ուզում է Ռուսաստանով նաեւ փոխարինել, գումարներ վաստակել, այո, այդ արհեստական բանականության եւ ուրիշ ներդրումներից նաեւ գումարներ վաստակել հողի ուղղությամբ մենք գիտենք նաև եւ Ռոբերտ Քոչարյանը եւ նախկին իշխանությունները ինչով են զբաղված այդ իրանց բազում հարյուրավոր միլիոն դոլարները ոնց է նաև վաստակել կոռուպցիայի միջոցով նույն բանը ուզում է Սամվել Կարապետյանը եւ այդ նպատակով իհարկե հայ ժողովրդին կպատրաստ է խոստանալ ամեն ինչ առհասարակ ամեն ինչ չկա որևէ բան ինքը ինչ չի կարող խոստանալ հայ ժողովրդին նրա համար որ հայտնվի իշխանությունում բայց ասեմ Վրաստանի օրինակով, որ խոստումները որևէ բան չարժեն, 0 են։ Մի բան մենակ ունի արժեք, եթե դուք վստահ եք այդ մարդու մեջ, ոչ թե խոստումների, այսինքն մարդու հանդեպ վստահություն, որտեղ Իվանիշվիլին էլ ասեմ ձեզ, այնպիսի լավ բաներ էր խոստում տալի, որ այսօր որ 2012 թիվը լիներ, զուտ խոստումները ես եւս մեկ անգամ կկիսեի, բայց ինքը արեց այդ խոստումների հակառակը Վրաստանը դարձրել է, ասում էր եվրոպական ուղու վրա կկանցնենք Վրաստանը, դարձրել է Հյուսիսային Կորեայի նման պետություն, այսինքն չհավատալ Սամվել Կարապետյանի խոստումներին դրա փոխարեն նայել անձնավորությանից, անձնավորությունը դա Ռուսաստանում անհասկանալի իրավիճակում 90-ական թվականներում հատուկ ծառայությունների աջակցությամբ աշխատած գումարների անձ է, որը չգիտես որ լեզվով է աշխատել, որովհետև նորմալ ոչ հայերեն է տիրապետում, ոչ էլ ռուսերեն։ Այսինքն այդ իրավիճակում ընտրել այսպիսի անձնավորությունը դա շատ վտանգավոր է։ Իսկ ինչ վերաբերում է վարչապետ Փաշինյանին, իհարկե հանրությունում կա մարդիկով բացահայտ իրան աջակցում, գուցե նաև կան մարդիկով պակաս են աջակցում կամ ինչ որ հարցեր ունեն, բայց նույնիսկ այդ մարդկանց համար իմ պատկերացումով վարչապետ Փաշինյանի մոտեցումները հասկանալի են եւ գնահատականները, որովհետեւ մենք արդեն գիտենք ինչ չենք ընտրում, ինչ մոտեցումներ ենք ընտրում եւ ինչպիսի քաղաքականություն եւ ասեմ վարչապետ Փաշինյանը վերջի տարիների ընթացքում եւս մեկ անգամ ապացուցեց հայ ժողովրդին իր ժողովրդավար բնույթը մոտեցումը հանրությանը եւ մարդիկ միջև հիմա համոզված են որ զգում են որ ինքը չի կորցրել կապը հանրության հետ հակառակը նույնիսկ աճել է այդ կապը շատ առումով եւ դա շատ կարեւոր է որովհետեւ իշխանություն գալուց հետո շատերը կորցնում են կապը հանրության հետ եւ Իվանիշվիլի խոսքին վերջի անգամ երբ ենք իրան տեսել ոչ միայն անձամբ իհարկե դրա մասին խոսքել չի գնում նկատի ունեմ այլ նույնիսկ հեռուստաընկերությունով ես չեմ հիշում տարիներ է գուցե անցել վարչապետ Փաշինյանը հասանելի է հայ ժողովրդի համար եւ դա շատ կարեւոր է ես համոզեցնում եմ ձեզ որ Սամվել Կարապետյանը հենց եթե եւ հուսով եմ որ դա երբեք տեղի չի ունենա այդ պաշտոնում հայտնվի ապա հասանելիությունը միանգամից կավարտվի վերջ հայ ժողովուրդը չի կարողանա պատասխանատու դարձնել վարչապետին կամ կառավարությանը ոչ միայն վարչապետ Փաշինյանը Հայաստանի մնացած իշխանությունը ել ավելի հասանելի են падգամավորներ նախարարներ շատ որ ուզենա որևէ քաղաքացին համոզված եմ բոլորի հետ այդ թվում վարչապետի հետ կարող է կապ հաստատել տարբեր ձևերով այդ թվում ֆիզիկապես հանդիպել իրեն դա անհնար կլինի ես համոզեցնում եմ ձեզ միլիարդատեր ռուսաստանցի օլիգարխ Սամվել Կարապետյանի դեպքում Այսինքն Հայաստանը իրենց համար բիզնես պլատֆորմ է, ճիշտ հասկացա, պարոն Թումասյան։ Այո, Հայաստանը իրենց համար բիզնես պլատֆորմ է, որտեղ որ իրենք միակ տարբերակ ունեն պահել այս բիզնես պլատֆորմը, ոնց ինչպես նախկին իշխանությունները, երբ ունեն արտաքին լեգիտիմություն։ Այսինքն իրենք պետք է ստեղծեն այնպիսի իրավիճակ Հայաստանում, որ իրանց
պատվերողը, իրանց իշխանություն տվողը ոչ թե հայ ժողովուրդը պետք է լինի, այլ պետք է լինի Ռուսաստանը։ Բա Քոչարյանը ինչպես էր իշխանություն եւ Սերժ Սարգսյանը։ Իհարկե իրանք մարտի 1-ի դեպքերը վառ օրինակ դրա եւ ուրիշ նաեւ դեպքերը, հեղափոխությունը դրա օրինակ։ Իրանք գիտեին, որ իրանց ուրեմն այսպես ասեմ, գործատուն, ով որ իրանց գործ է տալի, իրանց վարձում է, հայ ժողովուրդը չէ, Կրեմլն է։ Եվ այդ իսկ պատճառով իրանք Կրեմլին էին պատասխանատու, երկաթուղին էին Կրեմլին հանձնում, հեծը Կրեմլին հանձնեցին, գործարանները Կրեմլին հանձնեցին, անվտանգությունը Կրեմլին հանձնեցին։ Իսկ հիմա մենք ինչ ենք տեսնում։ Նիկոլ Փաշինյանը պատասխանատու է հայ ժողովրդի առջև եւ մենք տեսնում ենք պետականացում տարբեր ռազմավարական օբյեկտների, մենք տեսնում ենք հայկական պետության հզորացում։ Եվս մեկ անգամ կարելի է 1000 բան գտնել, ասել, որ սա սխալ է արվում, այստեղ այդքան էլ էֆեկտիվ չէ կառավարությունը, բայց այդ խնդիրները միշտ կան եւ տարբեր տեղերում կան։ Հարցը նրանում է ցանկությունը ինչու՞մ է հայկական պետությունը հզորանա, ինքնիշխանությունը հզորանա, թե հայկական պետությունը թուլանա, որովհետեւ արտաքին կախվածություն ունենա եւ ես եւս կիսում եմ վարչապետի գնահատականը, այդ թվում երբ միայն չէ։ Վրաստանի քաղաքական ընդդիմությունը, դաշտը եւ քաղաքացիական հասարակությունը, որ վարչապետը ասաց Հայաստանը ծայրագավառից դառնում է կենտրոն։ Այո, Հայաստանը ծայրագավառից դառնում է կենտրոն։ Հիմա հայ ժողովուրդը ինչ է ուզում։ Հայաստանը առաջի անգամ պատմությունում ունենա 99 տարով երաշխիք անվտանգային ներդրումների, էներգետիկ, տնտեսական եւ այլն ամենահզոր պետությունից եւ ունենա լինի կենտրոն, թե այ ժողովուրդը ուզում է լինի նորից ծայրագավառ, այն էլ մենք էդի անցել ենք արդեն։ Նորից ծայրագավառ, իսկ Ռուսաստանի հետ միասին մենք ինչպիսի տնտեսություն ունենք, ինչպիսի էներգետիկա ունենք, ում է պատկանում երկաթուղին կամ հեծը Ռուսաստանի հետ դաշնակից լինելու կարգավիճակում, արդեն չասեմ անվտանգային առումով Ռուսաստանի հետ դաշնակից լինելը ինչ է նշանակում, մենք ցավոք, մեծ ցավով դա տեսանք Ջերմուկի դեպքերում, Լեռնային Ղարաբաղում, այդ ամենը մեր ժողովուրդը անցել է։ Ուստի ես հանգիստ եմ այն առումով, որ համոզված եմ, որ մեր ժողովուրդը այդքան գիտակից է, որ այս ամեն ինչը շատ լավ հասկանում է եւ Իվանիշվիլի 2 ռուսական ծրագիրը իդեմը Սամվել Կարապետյանի թույլ չի տա, բայց սա նաեւ գիտեք բոլորին եմ ես ուղում, ով սա հիմա կդիտի, որ սա քո անձամբ պատասխանատվությունն է գնալ ընտրությունների եւ քվեարկել, այսինքն չպետք է հանրությունը հույս ունենա, որ առանց քո կոնկրետ որոշումի եւ ձայնի հարցը լուծված է։ Հայաստանում այլևս այդպես չէ։ Քո մեկ ձայնը կարա լինի կողմնորոշիչ նաեւ եւ անպայման բոլորը պետք է գնան եւ մասնակցեն ընտրություններում, ես համարում եմ դա շատ կարեւոր։ Պարոն Թոմասյան, միջազգային փաստաբան Ռոբերտ Ամստերդամն է այստեղ, երեք նաև հանդիպել է Գարեգին Բ-ի հետ, նրանք քննարկել են հիմնականում Սամվել Կարապետյանի այդ իրավական process-ների հետ կապված ամենատարբեր հարցեր։ Այսօր նույն Ամստերդամը ուժեղ Հայաստան կուսակցության այս շնորհանդեսի ժամանակ ելույթ է ունենում եւ կարելի է ասել հերթական սուտ մատնությունն է անում, ասելով, որ կառավարությունը շղթում է եկեղեցու առաքելական լինելը, այն դեպքում, երբ օրերս Գևորգ Սրբազանը հայտարարեց, որ Գարեգին Բ-ն է կասկածի տակ դրել հայաստանյան եկեղեցու դավանական ինքնությունը, պարզվում է, որ կաթողիկոսը 18 թվականին հայ եկեղեցին Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի կանոնադրությունը գրանցել է իբրև հայ առաքելական ուղղափառ եկեղեցի։ Եթե մի կողմ դնենք այս քննարկումները եւ այս մեղադրանքները եւ նաեւ Ամստերդամի այս սուտ մատնությունը, Պարոն Թոմասյան, ես ճիշտ եմ հասկանում, որ եկեղեցին կրկին ներգրաված է լինելու նախընտրական process-ներում եւ ընտրական փուլում նույնպես մասնակցություն է ունենալու առնվազն իր հայտարարությունների տեսքով եւ մենք տեսնում ենք Գարեգին Բ-ի ակտիվությունը նաեւ այդ իմաստով։ Այսինքն այս process-ները չեն կաշկանդելու Գարեգին Բ-ին նորից ներգրավել ամենատարբեր քաղաքական process-ներում։ Այո, կտրիչ Ներսիսյանը եւ ես իրան այսպես եմ իհարկե դիմելու, որովհետեւ ինքը կաթողիկոս չէ եւ վարչապետը նաեւ շատ կարեւոր գնահատականներ տվեց։ Ես իհարկե համամիտ եմ վարչապետի հետ, երբ ինքը ասաց, որ փորձել է լեգիտիմության հիմքի վրա ստեղծել այս գործընթացը կտրիչ Ներսյանի հետ կապված, ճիշտ է դա եւ մեր բոլոր մասնակցությունը նաեւ այդ տարբեր ուրեմն արարողություններում եւ պատարակներում այդ նպատակը ուներ իհարկե, բայց միևնույն ժամանակ վարչապետը ասաց, որ ինքը վաղուց կարող է այդ հարցը լուծել, բայց գնում է այդ լեգիտիմության ճանապարհով։ Այստեղ ես
Համամիտ եմ, որ լեգիտիմությունը կարևոր է, բայց ես չեմ կիսում այն մոտեցումը, որ պետք է այստեղից շարունակել նույն այդ լեգիտիմության հարցը, որովհետև կարծում եմ հանրությունում վաղուց հասունացել է այդ հարցը եւ իրոք վտանգավոր եմ համարում, որ եթե մենք միջև ընտրություններ այդ թեման տանենք, որովհետև ել ավելի շատ է օգտագործելու։ Իհարկե Կտրիչ Ներսյանը լիարժեք օգտագործելու է այս թեման եւ տեսեք, 3 գլխավոր ուղղություն ասացի, դա Կտրիչ Ներսյանի եւ եկեղեցին օգտագործելն է, դա դաշնակցությունը ազգայնականության հիմքի թեզը օգտագործելը եւ Սամվել Կարապետյանը այս գումարի հարստության թեման օգտագործելն է։ Ես կարծում եմ այդտեղից առնվազն 2-ը հեշտ կարելի է փակել, իսկ նույնիսկ 3-ը իմ պատկերացումով 3 հարցներ հեշտ պետք է լուծվի նախընտրական շրջանում, այսինքն հիմա, ոչ թե երկարաձգել, եւ դրա պատկերը շատ հեշտ է։ Առաջերտին Սամվել Կարապետյանի դեպքում գումարներն վերահսկվելու եւ սահմանափակվելու, որ ինքը անսահման գումար ծախսելու հնարավորություն չունենա, թող մրցակցի բոլոր մեր հետ։ Այսինքն բոլոր քաղաքական, հասարակական գործիչների, վերլուծաբանների, թող մրցակցի մեր հետ։ Խնդիր չկա քաղաքական թեմայով, բայց ոչ թե իր գումարների միջոցով, որը ինքը Ռուսաստանից իրան տվել են, որ ինքը գա այստեղ ծախսի։ Ինչ վերաբերում է Կտրիչ Ներսյանին, ապա ես կարծում եմ մեր եկեղեցին մենք իրավունք չունենք, որ թույլ տանք, որ լինի քաղաքական ընդդիմադիր այսպիսի գործիք եւ շուտապույտ հուսով եմ այդ հարցը կլուծվի։ Ամեն ինչ պատրաստ է բարենորոգման օրակարգի համար եւ ես համոզված եմ, որ ցանկության դեպքում վարչապետը կարող է այս հարցը լուծել մի քանի շաբաթվա ընթացքում եւ թույլ չտանք, որ սա ընտրությունների ուրեմն գլխավոր թեմաներից մեկը դառնա։ Ինչ վերաբերում է դաշնակցությանը, ապա դաշնակցությունը իմ պատկերացումով միայն այն դեպքում պետք է ունենա իրավունք ընտրություններում մասնակցելու եւ ոչ միայն դաշնակցությունը, բոլոր ուժերը, որոնք բռնի գործողություններից պաշտոնապես ուրեմն հերքում են, ժխտում են եւ հրաժարվում են որևէ բռնի գործողություններից։ Գիտեք, եթե ուժը եւ ես տեսել եմ, հիշում եմ դաշնակցության առաջնորդներից մեկի հայտարարությունը, որ Հայաստանին նոր հոկտեմբերի 27-ը պետք, բառացի, ապա եթե քաղաքական ուժը, որևէ քաղաքական ուժը բռնությունը չի ուրեմն մերժում ինչպես քաղաքական գործիք, ես համարում եմ, որ դա ոչ թե քաղաքական ուժ է, դա ուրեմն ահաբեկչական տրամաբանություն ունեցող ուժ է։ Իսկ ահաբեկիչների մասնակցությունը ընտրություններում արդեն խտրահարույց է, այսինքն թող մերժեն բռնությունը, ահաբեկչությունը քաղաքական օրակարգում եւ մասնակցեն ընտրություններում, խոսքի ազատությունում խնդիր չկա, բայց որևէ դեպքում ահաբեկչության աջակցությունը չկարող լինել ընդունված նախընտրական շրջանում։ Կարծում եմ այդ հարցերը լուծել շատ կարևոր է նրա համար, որ Հայաստանում ի վերջո լինի նորմալ ընդդիմություն Հայաստանին եւ այդ թվում քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը անհրաժեշտ է եւ մեր պետությունին եւ հանրությունին պետք է ունենալ նորմալ ընդդիմություն։ Չի կարելի, որ ընդդիմությունը լինի պետության թշնամի։ Գիտեք, ես տեսա Էդգար Ղազարյանի հայտարարությունը, որ ինքը այդ VBAT շատ կարևոր ԱԹՍ-ները, որը մենք Ամերիկայից գնելու ենք, ասում է, որ դա Իրանի դեմ է կիրառվելու, այդ նպատակով է Հայաստանին Միացյալ Նահանգները վաճառում։ Սա պետության դեմ քայլ է, հասկանում եք, այս ուժերը ոչ թե ընդդիմադիր են իշխանության, իրանք ընդդիմադիր են պետության, պետականության, իրանք թշնամական են այդ ուղղությամբ, հասկանում եք, իրանք նույն տրամաբանություն են տարածում, ինչ Ռուսաստանը, որ իբրև եվրոպական առաքելությունը Իրանի դեմ է այստեղ, իբրև այդ ԱԹՍ-ները Իրանի դեմ են, այնինչ Հայաստանը փորձում է շատ լավ հարաբերություններ ունենալ Իրանի որևէ ով է լինի իշխանությունում, իշխանության հետ, այսինքն այդ ուժերը Երևանի շահերի փոխարեն, չգիտեմ, Իրանի շահերն են փորձում տարածել մեկ-մեկ, Ռուսաստանի շահերը միշտ են տարածում առհասարակ, այսինքն իրանք Հայաստանի շահը իրանց չի հետաքրքրում, իրանք պետության ընդդիմություն են, ոչ թե քաղաքացիական պայմանագրի ընդդիմություն։ Պարոն Թոմասյան, ես գալիս էի այդ հարցին, որ J.D. Vance-ը Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահն էր այստեղ, մենք տեսանք, թե ինչ լայն օրակարգ կար համագործակցության, միջուկային համագործակցություն, կիսահաղորդիչներ, չիպեր, նաև ռազմատնտեսական համագործակցություն, $11 միլիոն այդ դրոնների մասին է խոսքը, TRIP ծրագրի մասով, եւ մենք տեսնում ենք ընդդիմության արձագանքները, որ ինչպես դուք ճիշտ նկատեցիք, ԱԹՍ-ները Միացյալ Նահանգների վտանգավոր են եւ վտանգ են ներկայացնում ոչ միայն
միայն Իրանի, այլ նաև ՀԱԿ փոխնախագահը ասում է, որ դրանք վտանգավոր են նաև Ռուսաստանի համար, որովհետև այստեղ ռուսական ռազմաբազան է գտնվում եւ դրանք կարող են հետախուզական տվյալներ փոխանցել, ինչպես ռուսական ռազմաբազայի վերաբերյալ, այնպես էլ Իրանի սահմանին տեղի ունեցող տեղաշարժերի։ Նախ ընդհանուր առմամբ J.D. Vance-ի այցը տարածաշրջան թե Հայաստան, թե Բաքու ինչպես կգնահատեք եւ այն ազդակները, այն հայտարարությունները հատկապես խաղաղության մասով, որ հնչեցին թե Բաքվից, թե Բաքվում, թե Երևանում, ինչի մասին էին, դա արդյոք խոսում է այն մասին, որ այնուամենայնիվ Միացյալ Նահանգներին հետաքրքրում է խաղաղ տարածաշրջան եւ ինչի մասին են այս խոսակցությունները, որովհետեւ տեսեք, նման իրադարձություն չի եղել պատմության մեջ, բայց մենք քննարկում ենք ինչ որ մանր բաներ, ընդդիմությունը ասում է թե ով պիտի դիմավորեր, իսկ ով դիմավորեց կամ որ վտանգավոր են այդ ԱԹՍ-ները ձեռք բերելը Միացյալ Նահանգներից, ինչի մասին են այս խոսակցությունները։ Առաջին պետք է ասեմ, որ այդ ԱԹՍ-ները ոչ միայն հետախուզական են, այլ եթե ցանկություն լինի հարվածային էլ կարող է դառնան եւ դա մեր գիտեք, մենք ԱԹՍ-ների ոլորտը մեր համար ամենախնդրահարույցներից մեկն էր, հատկապես Ղարաբաղի երկրորդ պատերազմի ընթացքում եւ Միացյալ Նահանգները թույլ տալով, որ մենք գնենք ամենահզոր հնարավորությունները ԱԹՍ-ների, իսկ սա առաջի պայմանագիրն է, այստեղից միայն խորանալու է, տալիս է մեզ հնարավորություն եւ J.D. Vance-ը ուղիղ ասեց եւ հայ ժողովուրդը դա ես համոզված եմ, որ կիսում է, որ խաղաղությունին պետք է ուժ եւ փաստացի այդ ուժը ապահովելու համար մեզ տալիս են ոչ միայն ռազմական հնարավորություններ, մեզ տալիս են նաև եւ օգնում են էներգետիկ անվտանգություն ապահովել, տնտեսական անվտանգությունը իդեմս 3P եւ մեր տարածքային ամբողջականությունը ինքնիշխանությունը նաև 3P շտորիվ, այլ ոչ թե միջանցքային տրամաբանության եւ նաև ամենաբարձր տեխնոլոգիաները, որովհետեւ մենք նավթ ու գազ չունենք, իսկ մեզ պետք է տնտեսական առավելություններ Ադրբեջանի հետ։ Այսինքն այդ ամենը իրականություն է։ Այնինչ գիտեք, ես պետք է արձանագրեմ, որ երբ քաղաքացիական պայմանագրի մոտեցումը նախորդ ընտրություններում ապագա էր, ապա ես անձամբ արձանագրում եմ, որ հիմա այս ընտրությունների ժամանակ քաղաքացիական պայմանագիրը կարող է ասել, որ այնինչ ասեց, արեց։ Ասեց, որ ապագա կա եւ կա։ Հայ ժողովուրդը հիմա լավ տեսնում է, թե ինչպիսին է ապագա, ինչ պատկեր կա ապագայի եւ ավելին ասեմ, ոչ միայն հաջորդ 5 տարով, այսինքն երբ այս ընտրություններով որոշվելու է հաջորդ 5 տարվա իշխանությունը պետությունում, այլ հաջորդ 1 տարով, 99 տարով մենք պատկերացում ունենք մոտավորապես ինչ ուղով է Հայաստանը զարգանալու եւ գնալու առաջ։ Եվ իհարկե այս տրամաբանության մեջ մենք տեսնում ենք, որ ընդդիմությունը սքոր հայտարարել փաստացի եւ էլի ընդդիմություն ասելով ես նկատի ունեմ այս գործակալական ցանցին, որտեղ գիտեք, կա նորմալ ընդդիմություն պետությունում, կա հանրապետություն կուսակցությունը, կա հանուն հանրապետության կուսակցությունը, կան ուրիշ նաեւ ուժեր, որոնք շնորհակալություն էլ հայտնեցին Ամերիկային, մեր կառավարությունին էլ շնորհակալություն, աջակցություն էլ հայտնեցին, ուրեմն պատրաստ են օգնել, որտեղ որ անհրաժեշտ է, եթե որևէ մի բան ըստ իրենց այդքան էլ լավ չի արվում, այդտեղ կարող են կոնստրուկտիվ քննադատել, որ օգնեն նաև իշխանությունին։ Ընդդիմություն բառը չպետք է թշնամի ընկալվի, որովհետև ընդդիմությունը պետք է պետությունին օգնի, իշխանություններին օգնի քննադատելով այդ թվում։ Բայց մենք ում հետ որ գործ ունենք այդ գործակալական ցանցի օտար պետության, ապա գիտեք, իրանց համար իրանց շահը Երևանի շահը չէ, իրանց համար, չգիտես, ես նորել էի ասում, Մոսկվայի շահը, Թեհրանի շահը, չգիտեմ, ուրիշ պետությունների շահը միշտ իրանց առաջի շահն է եղել, իրանք փորձում են, այսինքն եթե մենք դրոններ գնում ենք դժգոհ են, եթե դրոններ չունենք դժգոհ են, եթե մենք տնտեսական ներդրումներ ունենք դժգոհ են, չունենք տնտեսական ներդրումներ դժգոհ են, եթե մենք ուրեմն 3P ծրագիր կազմակերպում ենք դժգոհ են, ասում են այդպիսով միջանցք եք տալի, երբ որ միջանցք չկա այդտեղ, իսկ եթե 3P-ով չի այդ ծրագիրը, ապա ասում են ուրեմն մի բան որ բացվի առանց երաշխիքներ, դա միջանցք է։ Եվ հենց իրանք ասում են Ռուսաստանի ՖՍԲ-ին 9-րդ կետով փոխանցեք այդ տարածքը, որ իրանք վերահսկեն, որովհետև ես ինչքանով գիտեմ, նույն ուրեմն այդպես կոչված, ես իրանք չեմ կոչել ուժեղ Հայաստան, ձևիստների քաղաքականությունը եւ Էդմոն Մարուքյանինը շատ իրար մոտ է, պարոն Մարուքյանը ասում է 9-րդ կետով Ռուսաստանի ՖՍԲ-ին տվեք վերահսկողությունը, այսինքն այս սրանով ապահովելով այդտեղ միջանցք փաստացի Ռուսաստանի ՖՍԲ-ի վերահսկողության տակ։ Ինչ վերաբերում է ձեր հարցի այն մասին, որ սա Ռուսաստանի դեմել է օգտագործվելու այս ԱԹՍ-ները, ուզում եմ գործակալներին հանգստացնել այստեղ եւ ասել, որ թող չանհանգստանան,
որովհետև համոզված եմ հայկական պետությունը առանց այդ ԱԹՍ-ների էլ ունի ամեն ինչ, ամեն տեղեկատվությունը, որը անհրաժեշտ է ռուսական ռազմակայանների ուղղությամբ Հայաստանում եւ ուստի որևէ նոր ԱԹՍ-ները այդ ուղղությամբ մեզ պետք չէ, որովհետև այնպես էլ լիարժեք տեղեկատվություններ ունենք եւ կունենանք, համոզված եմ, որ հանկարծ որևէ վտանգներ չսպառնա հայկական պետությանը ոչ ներսից, ոչ դրսից եւ այդ ԱԹՍ-ները այդ առումով մեզ պետք չեն, առանց դրա էլ այդ ամենը արվում է։ Եվ ուստի սրանով ուղղակի ամփոփեմ, որ եւս մեկ անգամ իրանք ցույց են տալիս, որ իրանք պետության ընդդիմությունում են գտնվում, իսկ ինչ վերաբերում է իրանք կոչերին գերիների ազատելու, ապա իրանք կոչերի փոխարեն քաղաքացիական պայմանագիրը գործով կարողացավ դա ապացուցել եւ ես կոնկրետ օրինակ նկատի ունեմ, վարչապետը կարծում եմ շատ անկեղծ նաեւ ասաց, Վագիվ Խաչատրյանի ազատելը, վերադարձը հայրենիք, իմ պատկերացումով նաեւ աննկարագրելի մի իրականություն է, որը փաստացի եթե մենք ադրբեջանական մամուլը հաշվի առնենք եւ իր դեմ արշավը Վագիվ Խաչատրյանի, ապա դա երևի բացառայինք նույնիսկ։ Եվ այն փաստը, որ Վագիվ Խաչատրյանը վերադարձավ հայրենիք, խոսում է քաղաքացիական պայմանագրի եւ իշխանության շատ կարեւոր էֆեկտիվ աշխատանքի մասին։ Եվ այսինքն սա ոչ միայն խոստումներ են գերիների վերադարձի մասին, այլ փաստացի իրականություն։ Եվ ես արձանագրում եմ այստեղ, որ այս ընդդիմության խոսակցությունը ոչ թե օգուտ է բերում, այլ վնաս, իսկ իշխանությունները փաստացի են կարողանում ոչ միայն մնացածին 4 գերի է վերադարձել, բայց նաև ամենաբարդ իրավիճակում գտնվողին Վագիվ Խաչատրյանին, որին շատ ծանր բաներ էին մեղադրում ադրբեջանական կողմը, նույնիսկ իր ազատագրումը եւ ես կարծում եմ մեր հանրությունը սա չպետք է ուշադրությունից ուրեմն դուրս թողնի այս փաստը։ Բացի դրանից նաև ասեմ, որ ընդդիմությունը երկար ժամանակ այդ գործակալական ցանցը խոսում էր, որ ճանապարհը Հայաստանի տարածքով բացվելու է, միջանցք է լինելու, իսկ Ադրբեջանը մեր համար ճանապարհներ չի բացելու։ Հիմա փաստորեն Թրիփով արձանագրված է եւ շատ լավ է արձանագրված հունվարի 14-ի այս փաստաթղթում Արարատ Միրզոյան, Մարկո Ռուբիո, որ ոչ մի միջանցք չկա, ուղիղ տեքստով գրված է այդ ամենը, բայց փաստորեն Հայաստանի համար Ադրբեջանի տարածքը արդեն ապաշրջափակվել է։ Եվ գիտեք, ես զարմանում եմ իրոք, որ ընդդիմություն կոչվածը չի ուզում տեսնել, որ Հայաստանը ապաշրջափակվել է եւ դա երազանք չի, դա իրականություն է։ Պարոն Թումասյան, ես էլ փորձեմ ամփոփել, պարոն Թումասյան, ինչպես հասկանալ նաև վերջին օրերին, հատկապես վերջին 1 ամսվա ընթացքում այդ ինտենսիվ հայտարարությունները ռուսական կողմից, վերջին օրերին հատկապես Զախարովայի, Լավրովի, Գալուզինի մակարդակով, երբ խոսվում է այն մասին, որ իրենք ատոմակայան կառուցելու իրենց առաջարկին Հայաստանը այլ ընտրանք չունի, իրենց առաջարկը լավագույնն է այդ իմաստով եւ ամերիկյան մոդելը անգամ այստեղ զիջում է, Թրիփում իրենք պարտադիր պիտի մասնակցություն ունենան, ինչպես հասկանալ այս հայտարարությունները հատկապես այն համատեքստում, պարոն Թումասյան, որ վարչապետը նաև այդ մասին խոսել է, հայտարարել է, որ նույն Թրիփի նախագիծը, իհարկե ոչ Թրիփ անվանվամբ, առաջարկվել է ռուսական կողմին։ Ռուսական կողմը հետաքրքրություն չի ունեցել, հիմա երբ դա կյանքի է կոչվում ամերիկյան կողմի հետ, իրենք ուզում են պարտադիր այդտեղ որևէ մասնակցություն ունենալ, եւ նաև ինչպես հասկանալ այս ամբողջ ռուսական կողմի ջղաձգումները, հայտարարությունները այն դեպքում, երբ գիտեք, որոշ ժամանակ առաջ ասում էին, թե ում է Հայաստանը պետք եւ ուր պիտի Հայաստանը գնա։ Այո, ես ուզում եմ հենց հիշել եմ, օրերս հիշել եմ նաև իմեջում էլ կիսվել եմ Լուկաշենկոյի այդ հայտարարություններով Ռուսաստանի Ռոսիա հեռուստաընկերության եթերում, երբ ասաց, որ իսկ հայերը մեզանից բացի ում են պետք, ոչ մեկին էլ պետք չեն, ապա հիմա մենք պետք է արձանագրենք, որ հայ ազգը եւ Հայաստանը պետք է աշխարհի ամենահզոր գերտերությանը Միացյալ Նահանգներին բոլոր ոլորտներում, տնտեսական, ռազմական, ֆինանսական եւ ուրիշ բոլոր ոլորտներում, այդ թվում մեր ժողովրդավարական կապերի առումով։ Այսինքն Լուկաշենկոն եւ մնացածները շփոթվել են, երբ այդպիսի գնահատական են տվել։ Եվ այսօր, երբ հետ ենք գալի այսօրվա իրականություն, պետք է ասել, որ առաջերտին թող մեզ նույն տրամաբանությունով չասեն, որ մենք ուրիշ այլ ընտրանք չունենք, մենք այլ ընտրանքներ ունենք, եւ դա վառ օրինակը դրա նաեւ այն է, որ հիմա Ռուսաստանից գրեթե զենք ոչ էլ գնում ենք, ուրիշ պետություններից ենք գնում,
ապա այլընտրակներ ունենք եւ դա բերելու է նրան, որ իհարկե ատոմակայանի առումով ես համոզված եմ, որ մենք որևէ դեպքում չպետք է համաձայնվենք ուրեմն ռուսական ատոմակայանին, դրա փոխարեն ամերիկյան մոդուլային ատոմակայանը շատ ճիշտ որոշում է եւ դա կտա մեզ հնարավորություն, որ երբ անհրաժեշտ լինի արհեստական բանակալության համար նաեւ ընդլայնել ուրեմն այդ մոդուլների միջոցով ատոմակայանի հնարավորությունները հոսանքի արտադրության։ Երկրորդ հարցը TRIP-ում նաև մասնակցությունը, բացի այդ պետք է ասել, որ TRIP ծրագրում եւ դա բազում անգամ հայկական կողմը ասել է, ուրիշ պետություն մասնակցել չի կարող TRIP-ում հենց։ Ռուսաստանը ուրիշ ինչ հարցերում կարող է մասնակցել, ես ուղիղ ասեմ, մենք դեմ չենք այդպիսի, ես անձամբ դեմ չեմ այդպիսի ներգրավվածության TRIP-ը նկատի չունեմ։ Ուրիշ ծրագրերում, բայց մեկ կոնկրետ պայմանով։ Եթե Ռուսաստանը ավարտի Հայաստանում հեղափոխություն, հեղաշրջում, պետական իշխանության տապալում եւ գործական ցանցի գործունեության աջակցություն, հրահրում եւ ուրեմն կոնկրետ իշխանապողություն կազմակերպելու փորձ սեփական իշխանությունը հաստատելու դեպքում եւ հարգի հայ ժողովրդի կողմից ընտրված իշխանություններին, ես ուրեմն այդ դեպքում դրական եմ գնահատում Ռուսաստանի հետ համագործակցության շարունակական բնույթը։ Բայց եթե դա չի արվում, եթե Ռուսաստանը սպառնալիք է Հայաստանի համար ձևավորում, ապա Հայաստանը գործելու է իր ինքնիշխանությունը պաշտպանելու ուղղությունով եւ սահմանափակելու է Ռուսաստանի ներկայությունը տարբեր ոլորտներում, եւ դա շատ կարեւոր է։ Այս պայծրությամբ կարամ ասեմ, որ Կտրիչ Ներսիսյանի, Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Դաշնակցության օրինակներով ուրիշներին չթվարկեմ իհարկե, Սերժ Սարգսյան, նկատի ունեմ նույն Արթուր Վանեցյան եւ այլն, բայց մի խոսքով այդ ուժերի կոնկրետ ուրեմն աջակցությամբ Ռուսաստանը ցույց է տալի, որ ինքը հայկական պետականության ինքնիշխանության համար վտանգ է, իսկ վտանգը մենք նվազեցնելու ենք։ Շնորհակալ եմ, պարոն Թոմասյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցում էի Վիրահայ հասարակական գործիչ Գեորգի Թոմասյանի հետ, կհանդիպենք։